Խարբերդի մասով, պարոն քաղաքապետ, նույն տիպային մանկապարտեզն է։ Այստեղ նոր վկայականի հիմը վրա նախագծում է կատարվում որոշակի փոփոխություններ, որից հետո նախատեսվում է նախագծային փաթեթը ուղարկել պարզ և համալիր փորձաքննությունների։ Այսինքն, այստեղ դեռևս հողի նպատակային նշանակությունը փոխեցինք։ Ամբողջությամբ ավարտել ենք, ԱՊԶ-ն ունենք, պարոն քաղաքապետ, նախագիծը ունենք, Ճարտարապետական առաջադրանքը ունենք, նախագիծը ունենք, միայն մնում է ջուր, գազ, հոսանք, այդ հատվածը վկայականի հիման վրա փոփոխել և ուղարկենք արդեն փորձաքննությունների։ Փորձաքննությունների Պարզ փորձաքննություն և համալիր փորձաքննություն, այնուհետև մայիս ամսվա մեջ պլանավորում ենք դնել շինարարության մրցույթի։ Մայիսի մեջ շինարարության մրցույթի։ Մի քիչ կարող ենք սեղմել այդ ժամկետները, որ մի փոքր հենց այս տարի ֆիզիկապես հասցնենք սկսել շինարարությունը։ Այո, ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ կարողանանք մայիսին Որովհետև նոր Խարբերդի մանկապարտեզի թեման շատ-շատ վաղուցվանից ունենք էլի քննարկած, իհարկե այդ հողի կատեգորիայի փոփոխությունը շատ երկար տևեց, չգիտեմ, անկեղծ ասած, մի հատ այդ պատճառներն էլ կասեք էլի, ինչու այդպես եղավ։ Այսինքն ինչ էր տեղի ունենում, ինչ, այսինքն մենք ասում էինք, որ ժողովուրդ ջան, այստեղ սխալմամբ 60 հոդվածի հող ա, այստեղ պետքա լիներ մանկապարտեզ, ինչ էր տեղի ունենում միջգերատեսչականում, ինչ էր ասվում մեզ, խնդրեմ, պարոն Բարսեղյան։ Պարոն Ավինյան, քննարկվող տարածքը Երևանի նոր գլխավոր հատակագծով սխալմամբ ներառվել էր անտառային հողերի շերտում և Սխալմամբ, մեր սխալմամբ։ Նախագծողի, հեղինակի կողմից և Ո՞վ է հեղինակը։ Երևան նախագիծ ընկերության կողմից, որի իմանանք, էլի, որի ուղղման աշխատանքները պետք էր անցնել միջգերատեսչական հանձնաժողովով և մի քանի անգամ տարբեր գերատեսչությունների դիտողությունները շտկելու անհրաժեշտություն եղավ, որն էլ պատճառ դարձավ, որ դա տևեց ամիսներ։ Մեր բյուրոկրատիան, այսինքն այս ընդամենը պարզ սխալը, պարզագույն սխալը շտկելու համար մենք երևի թե մոտ մի տարի կորցրել ենք։ Այսինքն նոր Խարբերդի մանկապարտեզը մի տարի հետաձգվել է, մինչև մենք տարբեր գերատեսչությունների, տարբեր արձագանքների ենք պատասխանել մի հողի վերաբերյալ, որը մենք սխալմամբ, մենք ասելով Երևան նախագիծը սխալմամբ մի կատեգորիա դրել, որ չպետք է դներ, այսինքն մանկապարտեզի տարածքը դրել է 60 հոդվածի տակ, անտառային հող, հա, անտառային հող էր դառել մանկապարտեզի տարածքը։ Հետո մի տարի մնացած գերատեսչություններին մենք համոզում ենք, որ ժողովուրդ ջան, սա անտառային հող չի, սա մանկապարտեզի տարածքն է։ Ճիշտ եմ մեկնաբանում, պարոն Բարսեղյան։ Ինձ թվում է, այս նորմալ չի։ Էլի սխալը մերն է, միանշանակ, և դրա համար միգուցե կարող է ինչ-որ մեկին պետք է խաչել, բայց մի տարի այդ սխալը ուղղելու վրա մենք չպետք է ծախսենք։ Չպետք է, էլի, վստահաբար չպետք է։ Նամանավանդ, եթե մենք ենք դրա պատասխանատուն։ Այսինքն քաղաքական պատասխանատվությունը, հասկանում եք, կրում ենք մենք։ Նոր Խարբերդցիներին այդ մանկապարտեզը, խոսք եմ տվել ես։ Ու մեր բոլոր գերատեսչությունները պետք է այդ պրոցեսում ունենան մասնակցություն ու ասեն, դե գիտեք ոնց, մի հատ էս հարցին է պատասխանեք, մի հատ էն հարցին է պատասխանեք ու մի տարի մենք հարցերի պատասխանենք։ Սա նորմալ չի։ Սա նորմալ չի։ Եվ երտիմում մենք պետք է անդրադառնանք այս հարցերին, պարոն Մարգարյան, որովհետև սա նորմալ չի։ Չենք կարա մենք մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բոլոր գերատեսչությունների նկատմամբ։ Մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Նոր Խարբերդում, այսինքն մի տարի առաջ մոտավորապես մենք կարող է շինարարության մրցույթը կարողանայինք հայտարարած լինեինք, հիմա ակտիվ փուլում լիներ Նոր Խարբերդի մանկապարտեզը, տարվա վերջում էլ միգուցե կառուցված պատրաստի։ Նոր Խարբերդցիները կարողանային իրենց երեխաներին տանել այդ մանկապարտեզ։ Հաջորդ մանկապարտեզը։ Հաջորդ մանկապարտեզը, պարոն քաղաքապետ։ Բայց գիտեք, այս մենք անընդհատ այս տեսակ բաներում երևի թե համեստաբար լռում ենք, բայց երևի պետք պետքա խոսանք, որովհետև ամեն ինչ չի Երևանի քաղաքապետարանից կախված։ Այսինքն տենց անընդհատ բոլոր հարցերով դեպի մեզ ա ուղղված, երևի մենք էլ պետքա մեր գործընկերներին հարցեր ուղղենք։ Որովհետև սենց ցրված պատասխանատվությունը բերում է գլոբալ անպատասխանատվության։ Այսինքն երբ որ կա միջգերատեսչական ինչ որ մի խումբ, կա միջգերատեսչական կարծիքներ հավաքելու ինչ որ մի ֆորմատ, էս էս կարա տարիներով տևի։ Էն մարդիկ էլ տենց այդ մանկապարտեզին սպասելով մնան։ Է, բա հետո չի կարա այսպես լինի։ Պետք է լինի հստակ պատասխանատվություն, եթե մերն է այդ պատասխանատվությունը, մարդիկ իմանան հստակ մերն է այդ պատասխանատվությունը։ Գան մեզանից պահանջեն։ Լղոզել այդ լիազորությունն ու պատասխանատվությունը չի կարող ճիշտ տրամաբանություն լինի։ Մենք պետքա դրան անդրադարձ ունենանք անպայմանորեն։ Նամանավանդ սենց դեպքի, հեսա կոնկրետ դեպք ենք տեսնում, ոնց կարա մի մանկապարտեզի կառուցումը մի հատ ինչ որ սխալի պատճառով մի տարի հետաձգվի։ Սա նորմալ չի։